Մինչև կարմիր շուկա մի քանի անցակետ պետք է անցնել, ռուս խաղաղապահներն ու Արցախի ուժային կառույցների ներկայացուցիչներն են վերահսկում անցուդարձը։ Այս ճանապարհով տեղաշարժվում են նաև Ադրբեջանի զինված ուժերի ավտոշարասյունները խաղաղապահների ուղեկցությամբ։ Здравствуйте. Откуда куда едете? Из Степанакерта едем, Красный базар. Извините, а можно не снимать? Մեր փաստաթղթերը ներկայացրին Խարտյոմին, բարի ճանապարհ մաղթեց նաև խնդրանք ուներ։ Երիտասարդը ռուս-հայկական զրուցարան է ուզում ձեռք բերել, խոստացանք իրականացնել ցանկությունը։ Կարմիր շուկայում առայժմ նախկին աշխուժությունը չկա, գյուղում տղամարդիկ են, զբաղված իրենց կորուստների հաշվարմամբ, անասունները հավաքել են հարակից ձորերից, պատերազմական օրերին բաց էին թողել, մի մասն այսօր ստիպված են մորթել, քանի որ վնասվել են ականներից։ Գյուղացիների պնդմամբ թշնամու հրետակոծությունից համայնքը տուժել է 90%-ով, ասում են գրեթե չկատում, որ վնասված չլինի, բնակիչներից շատերն այստեղ չեն պատկերացնում իրենց հետագա կյանքը։ Հարևան թաղավարտում սակայն լավատես են, չնայած այն հանգամանքին, որ իրենց տներն ավելի մոտ են ադրբեջանական դիրքերին, արդեն գյուղ են վերադառնում ընտանիքներով, նույնիսկ նրանք, ում տներն առայժմ թշնամու վերահսկողության տակ գտնվող հատվածում են, պատերազմը չի ազդել նաև թաղավարտիների հյուրասիրության վրա։ Այսօր եշապում եմ հայական տանս, հոս տանը, մինչև տեսնենք ինչ կանենք, էլի մի տուն գտնենք, տեղավորենք, եթե տուն էլ չլինի, կմնանք այստեղ մինչև մի գուցե պետությունը մեզ կաջակցի, դա մեր հողն է, մեր պապական հողն է, մենք այստեղից գնալու տեղ չունենք։ Ու երեխաներն էլ են մեր այդպես տրամադրված, փոքր աղջիկս 8 տարեկան է, ամեն օր ասում մամ, երբ ենք տուն գնալու։ Ասում են, եթե գյուղում օղի են թորում, ուրեմն այն ապագա ունի, կատակում են բնակիչները, հումքը խաղող է, տանտերը քաղել է Արաքսի հովտից ամիսներ առաջ։ Համարյա վատ չունա, հրա պիտի մի քիչ էլ կա, մեր դեռ 55 Ղարաբաղ չու համար 55-ը խաղողի արը նորմալ է բավականի քաշում ենք ապրում ենք հələմ այս գյուղում ապրում ենք ապրելու ենք մեր գյուղնա մեր հողնա զոհված հայրենիների հիշատակին դիրքերում այսօր կանգնած հայ մարտիկների եւ քաղաքական դաշտում մեր ապագա հաղթանակների համար են բաժակ բարձրացնում թաղավարտում ինչ վերաբերում է իրենց վստահեցնում են հաստատ նահանջողոչ են հայրական օջախս վառված է բայց մինա օջ հայրական հայրենիքս հացարա եւ ոչ մի դստիպունություն չկա մարդկություն չկա այդտեղ քինի մաս եթե նույնիսկ աննեն ենք տվա իմ հայրենիքս թղար թավս եսը պարտո թղավարտի հերոսական մարտերը տարալուն իմ ախպերքս իմ հարազատնես ես էլ վերջում կեցալում առաջինի եկա Հուսով եմ, որ չուշանա օրը, երբ գյուղը լիովին վերադառնա բնականոն կյանքին։ Այս ուղադրությամբ համայնքի անվտանգությունը հայ զինվորն է ապահովում։ Խաղապահ ուժերը կենտրոնացած են Կարմիր շուկայի տարածքում, սակայն իմ տեղակացությամբ պետք է համալրում լինի եւ արդեն տարբեր տեղեր կունենան իրենց դիտարկման սարքերը եւ չեն թույլատրի, որպեսզի հրադադարի ռեժիմի խախտումներ արձանագրեն եւ դա է միակ հույսը, որ բնակիչները անվտանգ կարող են ապրել։ Նասում Բեգլարյանը մոտն ընկնելուն պես աշխատեցնում է էլեկտրագեներատորը, հույսի հետ հույս տալիս նաև հարևաններին, պատերազմական օրերին արկերի տարապիտակ շտապօգնության մեքենան էր վարում թաղավարտում, տունը նույնպես մնացել է թշնամու կողմից վերահսկվող հատվածում, կնոջ հետ ժամանակավոր են ապաստանել այս տնակում, հույսերը մեծ են։ Թեկուզ քիչ տեղ ենք կարողացել պահենք, բայց սա էլ մեր համար շատ մեծ նշանակություն ունի։ Մեր այս տված կորուստների մեջ սա մեր համար մեծ հաղթանակ է։ Կոնկրետ հիմա մեր տները նստած կյանքը շարունակում ավայելում ենք։ Ես միշտ մեծ հավատով եմ լցված եղել կոնկրետ մեր տարածաշրջանում, մեր երկրով։ Հիմա էլ հավատում եմ, որ ամեն ինչ լավ ալնելու։ Ու մեծ սպասումներ ունեմ։ Այս պահին քաղաքական դաշտում ականում պատերազմը երևի սենց ասենք, ու մեծ անակնկալներ եմ սպասում։ Լուրերին զրուցակիցս հետևում է ամեն օր, իսկ հաճելի անակնկալների հիմնական մասը սպասում է դիվանագիտական ճակատից։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, օր